նախարարության աշխատանքի շնորհիվ է նաև, շնորհակալություն ենք հայտնում, պարոն Պապիկյան, պարոն Եղոյան, համեցեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Քննարկում ենք շատ կարևոր օրենքի նախագիծ, որը մեկ այլ շատ կարևոր նախագծի լրացում է, որի շնորհիվ մենք պարոն Պապիկյանի հետ այս դեկտեմբերին էինք դիրքերում, հանդիպեցինք, զրուցեցինք բազմաթիվ զինվորականների հետ, եւ ես պիտի ասեմ, որ անկեղծորեն տպավորված էի։ Տեսեք, խոսում եք անհավասարությունից, ով էր, Գեղամ Մանուկյան, մյուսները, այսօր ատեստավորումից 4 ստացած, այսինքն միջին գնահատական ստացած, ոչ շատ բարձր գնահատական, ոչ ցածր, այլ միջին գնահատական ստացած պայմանագրային զինծառայողը ստանում է, շփվել եմ հետները, իրենցից եմ իմացել, հարկված 620 հազար դրամ աշխատավարձ։ Ես ուզում եմ ասել, որ դա ավելի շատ է, քան պատգամավորի աշխատավարձը։ Պատգամավորինը 600, նայած կենսաթոշակային պահում կա թե չկա, 600, 610, 590, նայած ում մասին է խոսքը։ Հա, այդքան է, պարոն Մինասյան։ Դրան գումարած, մեր ֆրակցիայի, Մինասյանը բացակայում է նիստերից, դրա համար քիչ է ստանում, չգիտի, դրան գումարած, պարոն Մինասյան, Այ որ բոլոր նիստերին գաք, շատ կլինի։ Խնդրեմ։ Հա։ Հա։ Դրան գումարած, պարոն Մինասյան, հատկապես մասնավորապես մեր ֆրակցիայի պատգամավորները ձեր ֆրակցիայի ղեկավարի նման տուն չունեն եւ ինձ թվում է երբեք չեն էլ ունենա։ Փոխարենը շատ մեծ կապ ունի։ Փոխարենը երեկ եւ առաջին օրը ձեր բազմաթիվ հորդորներից հետո պաշտպանության նախարարը դրեց մեր պետության դղյակների տեսանկարահանումները պաշտպանական ամրությունների, այն որ ասում եք, ուր է պետական պարտքը, որտեղից է աճել, որտեղից է աճել, հələ Սեյրան Օհանյանի ապօրինի գույքի բռնագանձումը հələ տեղի չի ունեցել, որ այդ փողով արվել, դրա համար կներեք, հələ որ պետական պարտքով ենք արել այդ բոլոր մեր պետական, մեր բոլորի, մեր զինվորականների, հայրենիքի պաշտպանների դղյակների կառուցումը։ Ոչինչ, պարոն Եղոյան, իրանք կփակեն այդ պարտքը, ոչինչ, իրանցից կվերցնենք, կփակենք այդ պարտքը։ Եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, պարոն Պապիկյան, համեցեք։ Լռություն դահլիճում։ Պարոն Խաչատրյան, դահլիճում։